Շնորհակալություն ենք ձեզ, պարոն Ասականյան, շնորհակալություն հայտնում, որ դուք սիրուն համաձայնեցիք դառնալու այսպիսի տարօրինակ դիպվածային հաղորդման հերոս։ Կցանկանայիք այդ կարծիքների մասին, թե առաջին հարցի, թե դիպվածի մի քանի խոսք ասել։ Նախ շնորհակալ եմ, հակերց ուզված եմ և զգացված այս շապ վերջին շրջանում հերոստակամպանիաների մեջ լավագույն հաղորդաշարերից մեկին հյուր է դառնալու համար։ Եվ ասեմ, որ ուշադիր հետևում էի բոլորի կարծիքներս, ակամեից, որպեսզի ապացույց լինի, թղթի վրա ուզում էի նշել հերոստատության գրառումներ է կարելի անգամ, շատ հաճելի է, ես մի պահել իմ գրառումները բերեմ, թողեցի այդ ես փորձեցի նույնիսկ 1-2 գրառումները ուշադրություն հրավիրել, բայց հետո տեսա, որ ոչ, անհնարին է, որովհետև բացարձակ լիարժեք կարծիքներ էին և սպարիչ կարծիքներ էին, և ամեն մեկի խոսքի մեջ ես տեսնում էի իմը, եթե նույնիսկ անգամ մանկավարժ էր ասում, ես էլ տեսնում էի ինձ, մեծամտություն չհամար է խնդրում եմ դա, ես կարծում եմ, որ ամեն առաքինի մարդ ինքը իրենով պետք է, որ մանկավարժության հոգի ունենա։ Հնչեց մի հետարքիր խոսք, որ նա երջանիք չէ, ըստ երևույթին մասնագիտություն ընտրելուց, ասեմ, որ ես ոչ միայն երջանիք եմ, այլ հպարտ, որ ունեմ այդ մասնագիտությունները, ամեն մի մասնագիտություն իր շատ ուրույն և արժանավույն տեղն ունի այս աշխարհում։ Պատկերացրեք, ամբողջ աշխարհում, Հայաստան աշխարհում հականագործ չկա, մեր վիճակը պատկերացնեք ինչա լինել, հնարավոր չէ։ Մի բան վստահորեն կարող ենք ասել, ինչ էլ որ ընտրել ես, եթե լավն ես, եթե որակ ես ներկայացնում, այդ մարդկանց կարողանոս սպիտակին լինել, հպարտ է իր, և դու և դու ծնողները։ Սիրելի հեռուստահանդիսատես, սիրելի հյուրեր, թույլ տվեք հիմա ես որպեսի չանրադառնամ այդ դիտխոսներին և պարոն Մնացականյանի կարգավիճակին, պաշտոնական հասարակական, թույլ տվեք ընթերցել դիտխոսներից, պաշտոններից մի քանիսը։ Կարմիր Խաչի, միջազգային հետվնացվածքային վերականգնողական կենտրոնի գլխավոր տնօրեն, Հայաստանի ներկայիս Օլիմպիական կոմիտեի բժշկության ֆեդերացիայի նախագահ, Հայաստանի ազգային կարատե դո ֆեդերացիայի պատվավոր անդամ, Հայաստանի ազգային ժողովի առողջապահության և սոցիալական հարցերի գլխավոր էքսպերտ, բժշկական գիտությունների տեխնացու, Եվրոպական համասանի Մոսկովյան ակադեմիայի պատվավոր պրոֆեսոր, Ռուսաստանի Դաշնության բնական գիտությունների ակադեմիայի անդամ, Հայկական Հայաստանի Կարմիր Խաչի ընկերության նախագահ Մխիթար Մնացականյան։ Պարոն Մնացականյան, հետևելով մեր հաղորդման ավանդույթներին, պետք է հիմա անդրադառնանք առաջին դիպվածին։ Բարի, բարի։ Հետաքրքիր մեկնաբանություններ եղան, հիմա կոնկրետ պատմություն ինչպես է եղել, իրական պատմությունը առաջին դիպվածի։ Շրջաններից մեկում հայրս հանգուցյալ աշխատում էր Ռայկոմի քարտուղար։ Ես ընդամենը 6 տարեկան էի, մենք 4 երեխա ենք, 2 քույր, 2 եղբայր։ Եվ այդ շրջանում որոշեցին երաշտական դպրոց պետք է բացել։ Երաշտական դպրոցը բացելու հետ կապված պետք էր, որ առավոտյան քնություն գնար։ Այդ շրջանում դաշտամուր չկար, հեռու Հայաստանի շրջաններից մեկը, չկար դաշտամուր, 56 թիվ։ Երաշտական դպրոցը բացելու համար դաշնամուր ուշացած բերեցին 1 օր առաջ երեկոյան ժամը 8-ին։ Մեր տունը շատ մոտ էր կուլտուրայի տանը, ես Բաքուն խաղալուց տեսա, որ գործիք են իջացնում, բայց ինչ են իջացնում, չէի տեսել։ Գործիքը օգնում էին բանվորները տարաններս, ես էլ հետ եկ մտա ներս,
Հետո բանվորները գնացին, սկսեց այդ գործիք ուսումնասիրել, սա ինչ է այս իրանից ներկայացնում, հասկանալով, որ սա երաշտական գործիք է։ Եվ բանվորները գնացին, և ես մնացի այդ գործիքի մոտ։ Ես չեմ զգացել ժամանակը, և գիտեմ առավոտյան ժամը 5-ին ոստիկանություն, այն ժամանակ միլիցիա էր, դե բնականը քարտուղարի տղան չկա։ Շրջանում պետք է պատկերացնեն, դա բավականին լուրջ, արտարոս դեպք էր։ Առավոտյան ժամը 5-ին մեկան ինձ կուլտուրայի տանից տարան։ Երկ ես համապատասխան դաստիարակչական ստացա, որ չեմ ասում։ Հայրական ապտակ։ Այո։ Առավոտյան ժամը 10-ին սկսվեց քննությունը։ Երբ որ քննությունը էին տալիսին, բոլորին ասին լավ, դո և չգիտեմ ընդեղ կամերտոն, երբ որ հերթ հասավ ինձ, ասեց ինձ թուլ կտակ, ես նվագեմ։ Իհարկե բոլորը զարմացան, թե դուք գործիք ունեք, տանը, ասեցի, որ ոչ, տեսել եք, ասեցի երեկոյան։ Երևանից երեկ էր հանձնան ժողովը։ Ես նստեցի դաշնամուրի մոտ և երկու ձեռքով նվագեցի Պատմասկովնե վեչերը։ Նույն իհարկե դա մի քիչ զարմանք առաջացրեց, ինձ համար դա զարմանք չէ, մտածում որ դեռ բան չկա ստեղ։ Եվ հետո ստացվեց այսպես, 10 տեղից 4-ը քարտուղարի երեխաներն են, շատ է։ Եվ հարց բարձրացավ նորից քննություն անցկացնել։ Մտածելով, որ իրոք 10 տեղատված ընդհանուր շրջանում, եթե 4 քարտուղարի երեխաներն են։ Դե ռայկոմի քարտուղարը երեխաների տեղավորել է, պարզ։ Հա, մտածեցին, որ դա շինծու է, երկրորդ հանձնաժողովն եկավ։ Եվ երկրորդ հանձնաժողովը էլի նորից քննություն վերցրեց բոլորից։ Եվ նորից էլի մնաց անփոփոխ։ Նորից էլի խնդիրներ, հարցեր բարձրացան։ Դրանք ես չեմ կարող ասել, ինչ բնույթի ենթադրում եմ, երևի մենք բոլորս ենք ենթադրում, որոշակի դժգոհություններ, կարծիքներ, որ քարտուղարի ձեռքին իր դիրքը չարաշահում է, և եկավ երրորդ հանձնաժողովը, մի քիչ ավելի մեծ։ Երրորդ հանձնաժողովն էլ նույն քննությունը ընդունեց և նույն կարծիքը տվեց։ Եվ դրանից հետո հավաքեց հայրս մեր 4 երեխաներին, փոքր ենք։ Ասեց, որ այս շրջանը պետք է աշխատեմ ես, և այստեղ ես հասկանում եմ, գիտեմ, որ դուք ընդունակ եք, եք բոլորն են ասում, դրանք հատկապես հանձնաժողովի անդամները, բայց ձեզանից մեկը պետք է չգնա, երաշտական դպրոց պետք է չգնա, քույրերս զույգ են, չէր լինի մեկը գնար, մյուսը չգնար, եղբայրս ավակն էր, ես ասեցի, որ ես չեմ գնա։ Այսինքն դուք զգացիք, որ դուք ես հասկացա, որ այս դեպքում թիրախը ես եմ։ Հիմա դուք կարող եք ասել, որ եթե նա ռայկոմի քարտուղար չլիներ, լիներ բանվոր, բանվորի 4 երեխային կընդունեին երաշտական դպրոց։ Հարցը թվում է, թե շատ միամիտ է, բայց ինքը միամիտ հարց է։ Հայրս չէր կարող բացատրել շատերին, որ իմ երեխաները ձեր երեխաներից ընդունակ են, իրավունքը չուներ դրա, մարդկային առումով չկար։ Կարծում եմ, որ դա անձի խնդիրն է, անձի պարկեշտության խնդիրն է, անձի ճիշտ ընկալման խնդիրն է։ Պարոն Սակյան, հասկանալի դարձավ, թե գիշերը ինչ պատահեց, որ տուն չգնացիք, որն էր այն սառը մարմինը, դա դաշնամուրն էր, որին ձեր մատները հպվեցին, և դուք փաստորեն պրոֆեսիոնալ երաժիշտ չդարձաք այն առումով, որ դուք անգամ նոտա չգիտեք։ Իմ էլ չգիտեմ իրոք, ցավ եմ ասում, որ ես իրոք չգիտեմ։ Հիմա մենք ծափարենք այս երաժշտին, թե չծափարենք, նոտա չգիտի, բայց ճանաչված երգահան է, և մի քանի խոսք այդ մասին, այդ դեպքում ինչպես եք դուք ստեղծագործում։ Նախ ասեմ, որ ստեղծագործությունների շատ-շատերը ուղղակիորեն չի հիշվում։ Եթե կողքը չկա ձայնագրող ապարատ, ուղղակիորեն դրանք գալիս և գնում են։ Եվ շատ-շատ երեխորուրդ տվեցին,
հատկապես պրոֆեսիոնալ կոմպոզիտորները, ինձ ճանաչող իմ շատ մտերիմ իմ մարդիկ, իմ ընտանիքի անդամներին ուղղակիորեն պարտադրեցին, որ հենց որ ինքը մտերիմ է գործիքի, անպայմանորեն մագնիտոֆոնը միացրեք։ Երբ որ ես մտերիմ եմ, արդեն մագնիտոֆոնը միացրած է։ Որովհետև ես նոտա չգիտեմ և ինչ որ վերարտադրում, իսկ ինչա վերարտադրվում, ես չգիտեմ, գալիս է երաժշտություն։ Եվ ժանրային առումով շատ բազմաժանր, դա կարող լինի ժողովրդական, դա կարող լինի բար երաժշտություն, դա կարող լինի կամերային երաժշտություն, սիմֆոնիկ երաժշտություն, ջազային երաժշտություն, չգիտեմ, գալիս է ինքն իրենով, դա գալիս կարող է գալ ցանկացած ժամանակ, անգամ գիշերով, գիշերով մասնավորապես, որ ուղղակիորեն չի թողնում քնել։ Եվ եթե ես դա չվերարտադրեմ, անկախ նաից կձայնագրվի թե ոչ, ուղղակիորեն թեկուզ սուլելով, ես չգիտեմ, դա բնակարանում ապրող մարդու համար դժվար է կես գիշերին վեկենալ դաշնամուր նմակել, հարևանները կարող է ճիշտ չհասկանան, մտածեն, որ արդեն երևի լուրջ մարդ էր, ինչ կատարվել սրեց, գիշերը վերակացել նմակում է։ Ես մի անկեղծ բան եմ ուզում խոստովանել ձեր ներկայությամբ և մեր ներստահանդիսատեսի և հյուրերի։ Օրինակ ասենք, որպես ռեժիսոր պատկերացնում եմ քանդակա գործին, զգում եմ, որ կարող եմ քանդակել, զգում եմ, որ կարող եմ պարել, պարբեմադրել, զգում եմ, որ կարող եմ նկարել, բայց միայն ապշում եմ մի բանի վրա, թե ինչպես է ծնվում մեղեդին։ Սա ինչ աստվածային, ուրեմն, երկունք է մեղեդու ծնունդը, որ տեղի ունեմ ձեր մեջ, պարոն Մնացականյան։ Ներողություն եմ խնդրում։ Այ զարմանալի է, ես էլ զարմանում եմ ուղղակիորեն հետևյալում եմ, թե ինչ դժվար բան կա… Ա դուք էլ զարմանում եք, թե ինչ կա… Ինչ կա, ախր այնքան հեշտ բանը ստեղծագործել ինձ համար, ես զարմանքս ուրիշ բանի մեջ եմ ապրում, թե այդ նոտաները, թե չինական այբուբենից ինչ են հասկանում ախր, այդքան դեծ… Ես այն անհասանելին ինձ համար դա է։ Լավ, ուրեմն պարոն Նացականյանը, իր զարմանքունը ես, տեսնեք լսանում զարմանքն է կիսում, ես զարմանում եմ, որ ծնվում եմ մեղեդին, ով ինձ հետ համա զարմանում է, թո ձեր բարձացնի, ինչպես է ծնվում։ Պարոն Նացականյանը գտնում է, որ զարմանալի ոչինչ չկա, շատ հեշտությամբ մեղեդին ծնվում է։ Ուրեմն մի տեսեք մեծամասնությունը ինձ հետ է համաձայն իմ զարմանքին, շատ քչերդ են ձեր զարմանքը։ Որովհետև դուք հեղինակն եք։ Մենք հիմա սիրով կդիտենք մի քանի հատվածներ Մխիթար Մնացականյանի ստեղծագործություններից։ Thank you.
Որքան ես գիտեմ դուք բարեր չեք գրում երկերի։ Ցավոք, բացի մի անգամից։ Մեկ անգամ է եղել մի դեպք։ Եվ երբ է եղել այդ դեպքը, որ դուք բարեր եք գրում։ Նո։ Շատ դժվարին հարցերից մեկն էին։ Մի գեղեցիկ օր բալկոնում կանգնած սեպտեմբերի 1-ն էր եւ երեխաները դպրոցի էին գնում։ Բալկոնից նկատմի որ կան երեխաներ, որոնք որ տատիկն է տանում առաջի օրը դպրոց։ Երևի դե մտածում ես կամ ծնողները կողքը չեն կամ երևի ներողություն հազար անգամ միգուցե մտածելու սահման ունիս միգուցե ողջ չեն։ Բայց այդ տարիներին ես աշխատում էի ներքին գործերի նախարարությունում։ Իմ աշխատանքը առնչված էր մարդկանց հետ, ովքեր որ այդ կալանավորված են։ Ակամայիս մտածում եմ, որ չէ, որ սրա հայրն էլ միգուցե կալանավորված է եւ չի կարող իր երեխային տանել։ Գինն էլ երևի աշխատում է սոցիալական խնդիրներ հետ կապված հարցքան կամ ուղղակի հայրը չկա։ Եվ տարբեր պատճառով։ Կարևոր չի թե ինչու չկա, խնդիրը որ տեստում է եւ մտածելու առիթ եւ գրեցի ինքս ինձ առաջի անգամ երաշտություն մտքիս մեջ եկավ այդ ժամանակ։ Փորձեց ես ինքս բարեր գրել եւ գրեցի իմ բալիկ երգը։ Հանգուցալ մորս ամենասիրած երգն էր դա։ Ամեն անգամ ասում էր Բալա ջան, մի հատ երգի մի հատ էլիս։ Քտից տակ մարմնջում է ինքը, սկսում էր հոնքուր լաց լինի, չգիտեմ ինչ։ Եվ մորս կորցնելուց հետո փորձեցի ես ինքս գրեմ արդեն բարերը իմ բալիկի մայրիկ։ Մենք հիմա կլսենք այդ երգը, այսպիսի ուզիչ պատմություն ունեցող Ռուբեն Մաթեոսյանի կատարմամբ։ Երբ եկ երկար չի
Պարոն Հացականյան, ես հիմա ուզում եմ մենք մի փոքր խոսենք այն ոլորտների մասին, որտեղ դուք աշխատել եք, որտեղ այստեղ շատ ճիշտ կրայեցի իրավաբան, բժիշկ, հիմա տեսեք երկհան իրավաբան, բժիշկ։ Այս երեք մասնակցությունները դուք համատեղել եք հիմնականում ըստ իս երկու հիմնարկներում, երկու աշխատատեղերում։ Ճակատագիրը այնպես կամեցավ, որ ես աշխատեմ եւ կենտրոնական հիվանդանոցում որպես պետ կալանավայրերի ներքին գործերի նախարարության այն ժամանակ պատկանում եւ երկար տարիներ։ Երևի շուրջ այդ համակարգում, ներքին գործերի նախարարության համակարգում ծառայել եմ շուրջ 20 տարի։ Եվ ամբողջությամբ եղել եմ և բժշկության մեջ եւ իրավագիտության մեջ։ Հետո երկար ժամանակի հետ ուղղակիորեն արդեն ձևավորվեց եւ իրավաբանական գիտելիքներս, կրթությունս։ Ես սովորական հիվանդանոցում չեմ աշխատել։ Աշխատել եմ միշտ եզակի այն վիճակներին, երբ որ մարդիկ այլ ընտրանք չունեն։ Կալանավայրերում աշխատող բժիշկը կրկնակի երրորդ անգամ պետք է ավելի պատրաստ լինի անելու, ավելի պետք է շատ նվիրյալ լինի իր հիվանդին, քան երևի թե քաղաքացիական պայմաններում։ Ասեմ խոսքերիս արդարությունը։ Արդարությունը կայանում է հետևյալում, երբ որ կալանավայրում գտնվող հիվանդը ինքը այլ ընտրանք չունի, այդ աշխարհում չկա այդ հնարավորությունը։ Սկսում ենք քեզանով, վերջանում ենք քեզանով։ Պետք է շատ պատրաստ լինել, պետք է ուղղակիորեն կարողանալ այդ բաց այդ հնարավորությունը, որ նա չունի, կարողանաս մարդկայինորեն ուղղակի լրացնել եւ քո գիտելիքներով եւ քո պատրաստակամությամբ եւ ավելի քան բարյական առումով։ Գիտեք, հանճարեղ Պիրագովը շատ հետաքրքիր միտք ունի, ասում է, եթե բժիշկը մոտենում է հիվանդին եւ դել ոչինչ չարած, հիվանդ արդեն իրան լավ չի զգում, ուրեմն դու սխալ ես ընտրել քո մասնագիտությունը։ Եվ այդ ճակատագիրը այնպես բերեց, երբ որ ես արդեն համակարգը թողեցի, տարբեր պատճառներից, ես չեմ ուզում պատճառներին անդրադառնալ, չեմ ուզում մեղադրել ոչ ոք, եւ գնացի եւ Ամերիկա, եւ գնացի Անգլիա, նույնիսկ փորձեր արեց այդ ծանր տարիներին այնտեղ ապրելու եւ կար լավագույն հնարավորություններ ես ապրելու այդտեղ, չկարողացա վերադարձա, ուղղակիորեն վերադարձա դեռ մեկ տարին չլրացած։ Հետո դասավորվեց ճակատագրի օրը, այնպես որտեղ որ սկսեցի աշխատել ողնաշարը կոտրված մարդկանց հետ, մարդիկ, որտեղ որ այլ ընտրանք այլևս էլ չունեն, այլ ընտրանքի խնդրի մի դեպքում բարոյ է հոգեբանական, առաջնահերթը բարոյ է հոգեբանական, որովհետև ինք ազատազրկված է, այդ ներդրումը բարոյ առողջական, մի դեպքում ազատազրկված, այստեղ արդեն առողջա հոգեբանական, որովհետև երիտասարդ, որը որ գիտակցում է, որ կարող է երբևիցե այլևս չքայլել, այնքան ծանր է այդ մասով կարողանալ հատկապես երիտասարդներին տարեց մարդկանց հետ մի քիչ ավելի հեշտ է, ակամայից նրանք հայացք են գցում իրենց անցած կյանքին, եթե տարիքը արդեն անցած են, մխիթարում են իրենց անցած կյանքով, ստեղծածով, իրենց ընտանիքի ձևավորումով, չնայած այնուհանդերձ, էլի ես չեմ արդարացնում, որովհետև ամեն մարդ ցանկացած տարիքում համարում է, որ դեռ ինքը լրիվ չի ավարտել իր ծրագիրը այս աշխարհի հետ, ցանկացած մարդ դեռ մտածում է, որ ինքը դեռ անելիքներ ունի, եւ որպես կանոն աշխարհում չի հայտնվել մեկը, որ ասի, որ ես ավարտեցի իմ ասածս եւ հարածս այս կյանքում, չի հայտնվել այդ աշխարհում ոչ մեկը։ Սերի բարեկամներ, պարոն Հացականյան, ես ուզում եմ հիմա ձեզ ուշադրության ներկայացնել եզակի կադրեր։ Պարոն Մխիթարյան Հացականյանը առաջինն է Հայաստանում, որ կազմակերպել է հաշմանդամների, արվեստագետ, արվեստասեր հաշմանդամների համահայաստանյան փառատոն։ Եվ մի բան եմ ուզում ասել, երևի եզակի երևույթ աշխարհի մասշտաբով։ Ես ինտերնետով մինչև այս հաղորդումը փորձել եմ նման մի ինֆորմացիա ստանալ եւ ես չեմ ստացել։ Պատկերացնում եք, ժողովրդական երգչուհին Արցախի
դուք ճանաչում եք, Նայրուհի Ալավերդյանը։ Վթարից հետո կոտրում է ողնաշարը և պատկերացրեք եղջյուղի արվեստագետ կորցնում է հույսը ընդհանրապես բեմ բարձրանալու։ Անցնելով համապատասխան կուրսեր պարոն Մխիթար Մնացականյանի կենտրոնում, անձամբ շփվելով և հանդիպելով, նրա կոտրվածքը չի, դե ինչ կարող ասել, չի նորոգվում, չի առողջանում, բայց նորոգվում, վերածնվում է հոգին եղջյուղու, հոգին արվեստագետի, անգամ այդ վիճակում Մխիթար Մնացականյանի երաժշտության տակ նա պարում է և երգում։ Եվ կտեսնեք նաև կադրեր հաշմանդամների եղջախմբի, որը կազմակերպել է պարոն Մխիթար Մնացականյանը։ Երկու երեկ օրով ես նույն օրը ասում եմ, որից կարմիր խաչ։